Ամեն ինչ պետք է սկսվի օրհնանքով եւ միայն Աստծո օրհնությամբ է, որ մարդը հաջողության հասնելու, անփորձանք ապրելու եւ շրջապատում հարգանք ու սեր վայելելու պատվին արժանանալու իրավունք կարող է վաստակել։ Թիվ 35 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից որպես падգամավորության տեխնացու առաջադրված Արման Սահակյանը Քարոզ Արշավը մեկնարկել այս գաղափարախոսությամբ։ Որոշել եմ առաջադրվեմ եւ եկել եմ ձեր մոտ խնդրանքով այս ճանապարհի սկզբին օրհնություն ստանալ։ Շիրակի թեմի առաջնորդը տեխնացուի քալիս տպավորված եւ շնորհակալ էր։ Մարդը ցանկացած պարագայում չպետք է մոռանա հոգեվոր արժեքի մասին։ Բոլոր փակ դռները կբացվեն, եթե վերելքի ճամփան աստվածասիրությամբ է գծվում։ Մխիթարված ենք, որ ցանկանում եք Քարոզ Արշավը սկսել Աստծո օրհնությամբ, եկեղեցի օրհնությամբ։ Մենք ուրախ ենք, մեր օրհնությունն ենք տալիս, հաջողություն ենք ցանկանում եւ մաղթում ենք, որ ձեզ հաջողություն ուղեկցի, որպեսի կարողանաք ազգային ժողովի պատգամավորի հանգամանքով օգտակար լինել մեր ժողովրդին։ Արման Սահակյանի շատերն են ճանաչում, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը վստահություն ունի, որ անցած մայիսյան ընտրություններից հետո նրա քաղաքական վարկանիշը եղածից առավել աճ է գրանցել։ Արդեն իսկ նախորդ ընտրությունները ցույց տվեցին, որ ունեք արդեն բավարար հեղինակություն եւ վստահաբար այս անցնող շրջանում այդ հեղինակությունը ավելի է աճել եւ կարծում ենք, որ հաջողությունը ձեզ ուղեկից կլինի եւ դուք կկարողանաք այդ ընդրատարածքում հաջողության հասնել եւ ձեր օգտակարությունը բերել։ Թիվ 35 ընդրատարածք իր մեջ ներառում է Գյումրին մասնակիորեն եւ մարզի որոշ գյուղական համայնքներ։ Բոլորն էլ տարիների ընթացքում կուտակած խնդիրներ ունեն, որոնք լուծման են սպասում։ Սրբազանը ասում է, հաստատ հարցերի հարթեցումը համայնքների բնակիչները տեսնում են Արման Սահակյանի ձեռքով։ Մենք լավ ճանաչում ենք այդ շրջանը, այդ շրջանի գյուղերը, գիտենք իրենց կարիքները եւ վստահ ենք, որ իրենք էլ այդ իրենց կարիքների բավարարման որոշակի մասը ձեզ հետ են կապելու, հույսը ձեզ հետ են կապելու եւ դարձյալ այն վստահությունն ենք ուզում հայտնել, որ դուք օգտակար կլինեք մաքսիմալ, ինչքան որ հնարավոր է եւ օրենսդիր դաշտում եւ օրենսդիր դաշտից դուրս իբրև պարզ մարդ, որը ցավում է իր մերձավորի, իր հարևանի ցավով։ Արման Սահակյանը հաջողությամբ է ավարտելու սկսած գործը, մարդիկ հավատում են նրա ուժին, գիտեն հնարավորություններն ու տեխնացուից սպասելիքները մեծ են։ Ձեզ հաջողություն եք մաղթում, հաջող Քարոզ Արշավ եւ վերջում էլ հաջող ավարտ։ Աստված թող ձեզ ուղեկից լինի իր օրհնությամբ։